bed's still warm where you just left, but it'll be colder where I slept. I've always been where you needed me, but I ain't the fool I used to be. You come home. Bağırıyor. Bağırıyor. Hizmet garajör. Es hiç bankaya vur. Es? Ez mer grazi bankena. Hiç graza vur. 5 դոլար գցում ես բանկի մեջ, գրազը կրեցիր, այս բանկի մեջի լրի վեղաս փողը մնում է քեզ, չկրեցիր 5 դոլարդ բերնա։ Բա պայմանները ոնց են որ։ Ուշադիր լսի, գրազը կրելու համար պետք է 3 պայման կատարես, առաջինը, այս մի շիշ տեկիլան պետք է վրա խմես, երկրորդը, բարի հետը մի հատ հայատ կա, այդտեղ մի հատ բուլդերիեր կա, դրա ատամը փչացած է, պետք է առանց ոչ մի գործիքի քո ձեռներով այդ ատոմը հեռացնես, և երրորդը, այս պզուկոտ պառավին տենում ես։ Այնչ, դրա հետ պետք է ինտիմ հարաբերությունների մեջ մտնես, ընդ որում բավարար ես, սենյակը մենք անվճար կտանք։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Այն, ստայ, ճայ, սկսեցինք։ Ալալա, բուլդերիերը անհամբեր կեզ ասպասը։ Тиры, стычки, шпаги, кони. И буйный пир от схватки до погони. Ура, пара! Велика там и каша! The bed's still warm where you just left.